Առաջինի եթերում մանրամասներն են, ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը, բարև ձեզ։ Եվրամիության անդամակցության հանրաքվեի հարցով համապետական ստորագրահավաքի մեկնարկը տրված է։ ԿՀ-ն սեպտեմբերի 11-ին գրանցեց ժողովրդավարական ուժերի հարթակի հայցը 60 օրվա ընթացքում սեպտեմբերի 16-ից մինչև նոյեմբերի 14-ը նախաձեռնող խումբը հավաքելու է 50,000 ստորագրություն, որպեսզի Եվրամիության անդամակցության հանրաքվեի հարցը մտնի ԱԺ օրակարգ։ Եթե ազգային ժողովը չընդունի Եվրամիության անդամակցության հարցով հանրաքվեի անցկացնելու որոշումը, նախաձեռնության անդամները այդ փուլում արդեն պետք է հավաքեն 300,000 ստորագրություն։ Ի ուրախություն մեզ, մենք տեսնում ենք, որ մեր քաղաքացիները բավականին ակտիվ են, որոշ մարդիկ արդեն ժամը 9-ին գնացել են իրենց համայնքապետարանները և պահանջել են, որպեսզի այնտեղ նրանց հնարավորություն տան իրենց այդ թվում նաև քաղաքացիական իրավունքները իրացնել։ Կան բազմաթիվ հարցեր, մեր քաղաքացիները դիմում են բազմաթիվ հարցերով, և այսօր մենք բացում ենք մեր հաղորդումը հարցազրույցով ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Վերլուծաբան Հովսեփ Խորշիդյանի հետ, որը ես վստահ եմ մեծ սիրով կպատասխանի ձեր և մեր բոլոր հարցերին։ Բարև ձեզ, Հովսեփ, շնորհակալ եմ, որ եկաք մեզ հյուր։ Շնորհակալություն։ Փորձենք սկսել այն հարցերից, որոնք հուզում են մեր քաղաքացիներին։ Առաջին հերթին, ինչպես, որտեղ և ինչ ձևով կարելի է քաղաքացիական իրավունքը իրացնել։ Իրական ես եմ կիսում ձեր ոգևորությունը այն հանգամանքով, որ մեր քաղաքացիները ասեն անհամբեր սպասել են այդ օրվան, որ առավոտյան 9-ից գնան քվեարկության ու կստորագրության այս դեպքում, և մեծ հոսք կա որոշ տեղերում, և արդեն հարյուրավոր ստորագրություններ որոշ մեր ստորագրավաքի կետերում։ Իհարկե առանց խնդիրներ չի լինում առաջի օրերին էլ, և մենք դա կանխատեսելով դրամալել խնդրել ենք, որ ժամը 2-ից սկսեն քվեարկել, և դու գիտեք, մենք հայտարարեցինք նաև, որ շտաբի անդամները ժամը 2-ին կգնան կենտրոնի թերապետարանում քվեարկելու։ Եվ այո, այդ խնդիրները կապված են նրա հետ, որ օրինակ կենտրոնական տարական հանձնաժողովի այդ ռազմարյատ կան այդ բանը նամակ տեղերին, որ հասել է, ուրբաթորն է հասել, ասում են չենք հասցրել դեռ, նախապատրաստենք այդ տարածքը եւ այլն, հա, որոշ տեղերում խնդրում են, որ մենք լրացուցիչ նամակով իրենց դիմենք, նաեւ որ անուն ազգանուն նշենք, թե ով պետք է նստի, միշտ տեխնիկական հարցեր, բայց ընդհանուր առմամբ այսպես շատ համագործակցային մտնորդում է տեղի ունենում այդ հարցերի լուծումը աշխատանքային կարգով, որի համար պետք է շնորհակալություն հայտնել մեր համայնքապետերին եւ թաղապետերին, այսինքն վարչական նաեւ շրջանների ղեկավարներին Երևանի։ Բոլոր տեղերում ժամը 9-ից մեր ներկայացուցիչները, լիազոր ներկայացուցիչները արդեն տեղում են եղել, և որտեղ որ դեռ չեն հասցրել տեղ հատկացնել կամ սեղան տան եւ այլն, ոտի վրա այսպես ստորագրությունները հավաքել են մարդկանց։ Եվ հիմա նաև հարցեր կա, որ բանակցում ենք, օրինակ տեղեր կա, որ երրորդ հարկում են տրամադրել տարածքը, բայց տարեցիներին հարմար չի, հա, 3 հարկ բարձանալ, հիմա բանակցում ենք, որ առաջի հարկում տան, թեկուզ ֆոյեում ինչ պարտադիր չի հատուկ պայմաններ, հա, միած սեղանատոր լինի, նստեն մեր ներկայացուները, այդ ստորագրությունները հավաքեն, դա ծանր աշխատանք է լինելու, առավոտյան 9-ից 6-ը փաստորեն մեր ներկայացուները պետք է այնտեղ աշխատեն։ Իհարկե օրենքով նախատեսված է, որ նաև համայնքի ներկայացուները պետք է կողք կլինեն, ոնց որ համատեղ վավերացնեն նաև, բայց օրինակ որոշ համայնքներում տեղակել չեն և ասում են, ինչի մենք պետք է ձեզ մարդ տրամադրենք, որ կողք կնստի, հա, այսպես։ Ոչինչ, օրենքն է պահանջում։ Հա, օրենքն է պահանջում։ Նո տեխնիկական խնդիրներ են, շատ տեղերում անտեղակ են, օրինակ Սյունիքի քաղաքներից մեկում հիմա անոչ չտամ, մեր ներկայացի 9-ից գնացել է, սպասել է, որ համայնքի այդ համայնքապետարանի աշխատակիցները գան գործի և 11-ին նոր սկսել են մոտենալ, իսկ 9-ից միայն մի հոգի է ներկա եղել ընդ, որը տեխնիկական հարցերին չի կարողացել պատասխանել, իսկ պատասխանատու ինչ-որ պաշտոն չի ունեցել էլի։ Մի խոսքով, այդպես ունենք ինչ ունենք ամբողջ երկրի մասշտաբով ցավոք սրտի, բայց ամենակարևորը, որ էլի եմ ասում, կա այդ պատրաստակամությունը համայնքապետարանների կողմից օպերատիվ այդ հարցերը լուծել, եւ ես կարծում եմ մինչեւ օրվա վերջ այդ հարցերը կկարգավորվի, շատ տեղերում վաղուց կարգավորվել է եւ ստորագրավական ընթանում է, շատ արագ տեմպերով արդեն տարածքն է տրամադրված, սեղաններ եւ այլն, հիմնականում տենց առաջ են գնում, եւ այնպես որ կարող ենք ասել, որ օրը բարով բացվեց։ Հովսեփ, հիմա ես ձեզ փոխանցելու եմ կոնկրետ հարցեր, որոնք ինձ ուղղում են քաղաքացիները։ Օրինակ, եթե գյուղական համայնքը խոշորացված, մարդիկ պետք է գնան այդ ամենագլխավոր, հա, այդ գյուղը, օրինակ ասենք Վերի համայնքը, պետք է գնան Վերի, թե ասենք հենց գյուղերում տեղում կարող են համայնքապետարում ստորագրել։ Ցավոք սրտի, տեխնիկապես մեր ժողովրդավարական ուժերի հարթակը նկատի ունեմ, այդքան ռեսուրս չէր կարող տրամադրել, որ բոլոր գյուղերում դա ունենանք, հա։ Մենք ունենք 1000-ից ավել բնակավայր,
1000-ից ավել մարդ գտնելով 9-ից 6-ը պետք է այնտեղ ներկա գտնվի, իսկ մենք բնականաբար հոգում ենք մարդկանց սննդի տրանսպորտային ծախսերը, դա լրացուցիչ աշխատավարձ չենք տալիս մարդիկ կամավորականները, բայց գոնե տեխնիկական փոքր ծախսերը թվում է թե բան չի, բայց ամենօրյա ռեժիմով նման ծախսեր հոգալը մեր ուժերից վեր է, մենք պետությունը չենք, պետությունը չի զբաղվում այս հարցերով, պետությունը իր թույլատվությունն է տրվել, նաև իր հանձնարականն է տվել համայնքներին, որ ապահովեն, հա։ Հիմա մեզ այնց կախվածը մենք անում ենք, որ բոլոր խոշոր քաղաքներում ունենանք, իսկ փոքր տեղերում հնարավոր է քարոզարշավերի ընթացքում, օրինակ եթե մի քանի օրով մենք աշխատելու ենք գրեթե բոլոր տեղերում այս երկու ամսվա ընթացքում լինեն, չնայած այս հոսքը եթե լինի, ես վստահ եմ մի ամիս էլ չի տևի, հա, այն էլ առաջի օրն է դեռ մենք քարոզարշավ վստահության բաներով, հեռուստատեսությամբ, գովազդային հոլովակներով այլ դեռ չենք սկսել, դրա համար ունենք նախատեսված բյուջե, բայց սկսելու ենք, մի հատ բոլոր տեղերում հստակ արդեն ունենանք հասցեներով, սենյակներով, համարներով ու կհրապարակենք արդեն բոլոր այն տեղերը, որտեղ կարող են քաղաքացիներ գնան, թե իհարկե շատ ավելին կլինի, շատ քաղաքացիներ ընդհանրապես տեղյակ չեն այս գործընթացից, ինչքան էլ մենք տեսնում ենք, երկու ամիս է համարյա անթա դրա մասին խոսում ենք, չէ՞, այո, այո, շատ, բայց պարզվում է, որ այնպես չի, որ բոլոր քաղաքացիները հետևում են YouTube-յան ալիքներին, եւ մենք գիտենք, հա, լավագույն դիտումները յուրաքանչյուրիս հարցազրույցի կարող է ասենք 200,000 լինի, 250,000, բայց մենք միլիոնից ավել ընտրող ունենք, չափահաս որ միլիոն ու կես, չէ՞, չէ, ներսում 2-2, որից միլիոնի կեսը մասնակցում է սովորաբար, հա, ակտիվ է շատ թե քիչ, ուզում ասեմ, որ այդ հեռուստաընկերություններով ակտիվ կարուսություն սկսելուց հետո այդ հոսքը կավելանա եւ մենք ավելի կարճ ժամկետում ամեն հեռուստաընկերությունը այդտեղ անալիքներ ունի, այո, այնտեղ էլ ենք, արդեն պայմանավորվածությունը կա, որ այնտեղ էլ գովազդային հոլովակ դնելու ենք, որտեղ մանրամասն քայլերով նկարագրելու ենք ոնց են մարդիկ գնալու, ընդհանրապես պետք է անձնագրով ներկայանան խոշոր Երևանի բոլոր թաղապետարաններում, վարչական շրջանների, այսպես ասենք, նստավայրերում եւ բոլոր խոշոր քաղաքներում եւ նաեւ որոշ խոշոր համայնքներում, կոնկրետ օրինակ Վեդի համայնքի բնակիչները պետք է գան Վեդի, այո, Վեդինը կարծեմ հենց Վեդիում ունենք, այո, Արարատում ունենք, ասենք այդ շրջանում, բոլոր Արտաշատում, բոլոր խոշոր քաղաքներում եւ Կիրակի օրերը հնարավորություն կա, ցավոք սրտի ոչ, ոչ միայն շաբաթ եւ Կիրակի, այլ նաեւ աշխատանքային ժամերից դուրս, օրինակ 6-ից հետո, 9-ից 6, եւ դա նախկին գրած օրենք է, նախկինների օրոք գրած օրենք է, որտեղ ամեն ինչ արել են, որ մաքսիմալ խոչընդոտեն ժողովրդի կամ արտահայտությանը, հա, բայց դա հիմա պետք է փորձենք այդ շրջանակում տեղավորել, մանավանդ որ լավ է նաեւ էլեկտրոնային հարթակ գոյություն ունի եւ կենտրոնական տրական հանձնաժողովը հասցրեց մեզ ճիշտ ժամկետին ընդառաջ 16-ին արդեն տրամադրեց եւ մենք տարածում ենք արդեն։ Խնդրում եմ հոսք մանրամասն եք էլեկտրոնային քվեարկությունը ինչպես է ընթանում։ Նախ էլեկտրոնային քվեարկությունը ասեմ, որ ժամկետային համանապակում չունի, ուզում եմ գիշերվա 1000-ին եմ, որ ասում եմ կարող ես ստորագրել։ Եվ տարածքային սահմանը։ Եվ տարածքային չունի, այո, արտասահմանից։ Կարող է, այո, ԱՄՆ-ից հանգիստ, բայց պետք է ունենա քաղաքացիություն բնականաբար, այսինքն ID ունենա նաեւ Հայաստանի։ ID card, բայց այսպիսի մի խնդիր կա։ Երկու տիպի ID card ունենք, մեկը չիպով, այդ հին տարբերակն է, որը որ հատուկ ընթերցող սարք է պահանջում եւ բոլոր հաշվապահները, տնօրենները ինձ թվում է դա ունեն, հատուկ ընթերցող սարքի միջոցով մցնում են ID-ն ընթերցող սարքի մեջ, գիտեն, եկենգից քաշած ծրագրով հատուկ, որը որ կարդում է նաեւ այդ էլեկտրոնային ստորագրությունը եւ վավերացնում է, այդ ռամ ստորագրություն դնում է, երբ որ մտնում են կենտրոնական տրական հանձնաժողովի տրամադրած հարթակ, այնտեղ ուղղակի կնոպկա կա, սխմում են, այնտեղ ասում են ցույց տվեք ձեր բանը, ինքը բացում է, արդեն ճանաչում է, եթե միացած է լինում սարքը կոմպյուտերին, համակարգչին, ինքը ճանաչում է եւ ուղղակի պետք է սխմել ձեր սարքը, գտնել, սխմել, ինքը արդեն եւ տակը ասում է, ես ասինչ ասինչ անես համաձայն նա մեջ ինչ նախաձեռնությանը ստորագրում եմ, սխմում եք, ստորագրվում է, երկու քայլանոց կոմբինացիա է, հետո գալիս է հաստատում, որ ձեր ստորագրությունը ճանաչվել է վավեր է եւ այլն, բայց կա նաեւ երկրորդ տարբերակը, որը դեռ կհն չի կարողացել կամ չի արել դեռ, մենք հիմա բանակցում ենք մեր լիազոր ներկայացուցիչ Արտակ Զենալյանը կենտրոնական տրական հանձնաժողովում, բանակցում է իրենց հետ, որպեսզի տրամադրեն նաև սովորական ID քարտերով, նոր տիպի ID քարտերով, առանց ուրեմն չիպի ID քարտերով ստորագրելու հնարավորությունից, դա ինչպես է, այդ ID քարտը պետք է մոբայլ օպերատորի մոտ, հա, բջային օպերատորի մոտ ցանկացած մարդով, որ բջային ունի, իր օպերատորի մոտ գնա, ասի ես ուզում եմ իմ ID համար ստորագրություն կցել իմ հեռախոսին, դրա համար հատուկ SIM card են տրամադրում իրեն, էլի մի քանի հազար դրամի պատմություն կարող է լինի, հա, այդ ծախսը, եւ այդ SIM card-ով արդեն եթե կհն տրամադրի նաեւ այդ հնարավորությունը, ինքը արդեն հեռախոսով կարողանա քվեարկել, ոչ թե առանց այդ ճանաչող սարքի եւ առանց հին տիպի ID-ի եւ չիպով ID-ի, այլ սովորական հեռախոսով իր, ոնց որ հիմա օրինակ բանկերում, բաներում, խանութներում ոնց են, չէ՞,
կրեդիտ կարտի փոխարեն հեռախոսով անում։ Նույն ձևի կրեդիտ կարտը ոնց որ ամրակցում եք հեռախոսին, կարող եք ամրակցել դեր ID-ի միջոցով ստորագրությունը, էլեկտրոնային ստորագրություն։ Հավաքածուները կարող են սովորական անձնագրով գալ եւ ստորագրել։ Այո, ամենահեշտ տարբերակը դա է, իրականում ժամանակ գտնել աշխատանքային ժամերի կամ ընդմիջմանը գոնե, ընդմիջմանը աշխատում։ Բայց ի՞նչ ID-ը կլինի թե անձնագիր։ Հա, տարբերություն չկա։ Իր անձը հաստատող փաստաթուղթ, բայց անպայման մի տեղ կարող են միայն ստորագրել, որտեղ եթե հանկարծ երկու տեղ ստորագրել են, երկրորդ տեղ անբավարար է ճանաչվելու, որտեղ էլեկտրոնային բոլոր այդ տվյալները մուտք է արվելու կենտրոնական տրական հանձնաժողովում, այնտեղ հանդուկ ծրագրերով համադրվելու է, որ կրկնություն չլինի։ Գործընթացի ամենավերջում։ Այո, այո, վերջում հաշվարկը։ Եվս մեկ հարց, եթե մարդը գտնվում է արտասահմանում, քաղաքացի է, բայց այդ online-ով չի կարող օգտվել։ Նա կարող է գնալ հյուպատոսություն կամ դեսպանատում։ Օրենքը ասում է, որ հյուպատոսությունները Հայաստանի արտասահմանի հյուպատոսությունը կատարում են նաև նոտարական գործառույթներ։ Իսկ նույն օրենքով ստորագրահավաքը անձի ստորագրությունը կարող է վավերացնել նաև նոտարը։ Այսինքն բացի այն կետերի, որը մենք նշեցինք, հա, համայնքապետարաններ, թաղապետարան եւ այլն, քաղաքացին սկզբունքորեն եւ տեսականորեն կարող է գնալ նոտարի մոտ եւ այնտեղ վավերացնել ստորագրությունը, այս ուրեմն նախաձեռնության տակ։ Նույն կերպ արտասահմանում, բայց մենք ունենք ազանգեր հիմա արտասահմանից, որ մարդիկ մոտեցել են հյուպատոսարան, այնտեղ ասել են մենք այդպեսի հրանք չունենք եւ այդպեսի բան չեն կարողանալ, դրա համար դիմում են կենտրոնը, նաեւ կարծում եմ պաշտոնապես կդիմեն արտգործնախարարությանը, որպեսզի կոմունիկացնի բոլոր դեսպանատաներին եւ հյուպատոսարաններին, որպեսզի կատարեն օրենքի պահանջը։ Եվս մեկ հարց, ես կարծում եմ ժամանակն է տալու նաեւ այդ հարցը, պարոն Խոշոյան։ Եթե 50,000-ը հավաքվում է կարճ ժամկետում, գործընթացը կանգ է առնում, թե կարող ենք շարունակել այն եւ ինչու ոչ, մենք չենք կարող բացառել, որ նաեւ 300,000-ը կարող ենք հավաքել այս տարի։ Հա, տեսեք, տեսականորեն այո, եթե մենք լավ տեմպով շարունակենք, երկու ամսվա ընթացքում կարող ենք 300,000-ը հավաքենք, բայց այստեղ կա մի բայց։ Մենք հիմա առաջի փուլի մեջ ենք։ Առաջի փուլը պահանջում է 50,000։ Ուհ։ Եվ մենք հանրակրթվեի հարցը չի հիմա դրված։ Դրված է ուրեմն օրենս դրական նախաձեռնությունը ազգային ժողովում քննարկելու հարցը։ Հիմա, եթե մենք այդ 50,000-ից ավել եւս ասենք 100,000 ենք հավաքում, օրինակի համար, հա, ու հետո ազգային ժողովում դա մերժվում է, օրինագիծը, մենք երկրորդ փուլ մտնելուց պետք է գումարած եւս 300,000 հավաքենք, այսինքն այն 150,000-ը, ովքեր ստորագրեն, էլ չեն կարողանալ ստորագրել։ Դրա համար 50-ի վրա կանգնենք։ Դրա համար հնարավոր է, այո, 50-ի վրա կանգնենք, նո մի քիչ իհարկե զապասով, հա, մի 55-100-ի, բանը 60-ի վրա կանգնենք, որ հանգարց կրկնություններ լինի, տեխնիկական խնդիրներ լինի, որ հանգարց դա չազդի կանակի վրա։ Բայց այն էֆեկտը, որ դուք նկատի ունեք, որ հա միանգամից 100,000 հավաքենք, 200,000 հավաքենք ու ավելի մեծ այսպես ծանրակշիռ փաստարկ կլինի իշխանությունների համար, որ սա պետք է հաստատել, ես կարծում եմ կլինի նույնը, եթե մենք մի ամսվա ընթացքում այդ 50,000-ը հավաքենք, էլի նույն ծանրակշիռ փաստարկը կլինի եւ մենք ասենք հավաքվել է, դադարեցնում ենք, հիմա հաջորդ փուլին ենք սպասում։ Հասկանալի է։ Ընդհանուր առմամբ, պարոն Խոշոյան, այս եվրակովեն ընդհանուր գործընթացը Հայաստանի համար այն պայմաններում, որը գտնվում է մեր երկիրը, հաշվի առնելով այն բոլոր գոյաբանական մարտահրավերները եւ վտանգները, որոնք ծառացել են մեզ համար, ի՞նչ նշանակություն ունի այսօր։ Մարդիկ պետք է հասկանան, ինչի համար է սա արվում։ Ես կարծում եմ, մենք կարծում ենք, որ դա լրջագույն, անվտանգային եւ աշխարհակահական նշանակություն ունեցող հանգամանք է, մենք դա անվանում ենք հայկական եվրակվե։ Հա, եւ դրանով ժողովուրդը հրճակում է իր կամքը եվրամիության ինտեգրումը դարձնել, այսինքն ոչ թե պարզապես ինտեգրում, անդամությունը եվրամիությանը դարձնել նպատակ, պետական նպատակ, պետության արտաքին քաղաքականության գլխավոր գերակայություն, հա, որը իր հետ բերելու է եւ անվտանգություն, եւ ուրեմն զարգացում եւ հզորացում, բարձր չէ, բոլոր այն ջանքերը, որ Եվրոմիությունը եւ Արևմուտքը մեծ հաշվով Միացյալ Նահանգները գործադրում են Հայաստանը օժանդակելու համար, իսկ հիմա տեսանելի հատկապես բանակաշինության գործում, զինամթերք, ռազմական եւ այլն տեխնիկա, մենք տեսնում ենք նաեւ կարևոր այցելություններ մեր անվտանգային ոլորտի ղեկավարների, պաշտպանության նախարարի եւ անվտանգության խորհրդի քարտուղարի, Ճապոնիա եւ ուրեմն Հարավային Կորեա հենց էլի ռազմական մատակարարների ամենեն հավանականությամբ, ինչպես որ ադրբեջանական Telegram ալիքներն են այսպես վայնասուն բարձրացրել, այդ նպատակն են հետապնդում, բայց ընդհանուր նաեւ ռազմական, ռազմատեխնիկական համագործակցության մենք տեսնում ենք, որ դա արդեն կա, բայց եթե մենք նաեւ քայլ ենք անում եւ ժողովրդով արդեն այդ որոշումը կայացնում ենք, իսկ այսօր մենք ոչինչ չունենք բացի ՍԵՊԱ-ից։ ՍԵՊԱ-ն էլ Եվրոմիության անդամության մասին չի։ Հա, ինչ որ ստանդարտներ համապատասխանացնելու, ինտեգրվելու որոշակի աշճան լրացուցիչ, որը եւս ի դեպ լավ չի կատարվում։ Եվ մենք շատ դժգոհ ենք ՍԵՊԱ-ի իրականացման ընթացքից։ Եվ այս պայմաններում իհարկե այդ ժողովրդի լեգիտիմ կամքի արտահայտությունը նաև հաղորդի իշխանություններին հանրային պատվերը
Եվ ինքն էլ ավելի լեգիտիմ հիմք կունենա Եվրոմիության անդամության եւ եվրոինտեգրման շատ ավելի լուրջ ջանքեր գործադրել առանց այլևալությունների, առանց անհրաժեշտություն ունենալու բացատրել Ռուսաստանին, թե ինչի ինքնընտրությունների ժամանակ նման հարց չբարձրացնելով հիմա հանկարծ որոշել է տանել Հայաստանը դեպի Եվրոպական անդամություն։ Իսկ այստեղ այդ հարցերը լուծվում են։ Պարոն Խորշուտյան, հարցերը շատ են, ցավոք ուղիղ եթերը ունի իր կանոնները, ինչպես դուք գիտեք, կուզեիք ինչ-որ հորդորով դիմել կամ ինչ-որ տեղեկատվություն հայտնել, որի մասին ես չեմ հասցրել հարցնել, որտեղ հարցերը իրոք շատ են, խնդրեմ։ Հիմա, քանի որ կոմունիկացիայի խնդիր կա մեր հասարակության հետ, ես պետք է կոչանեմ հետևել Եվրաքվե Facebook-յան էջին։ Մենք հիմա կայքի հարցերն ենք լուծում, այնտեղ պետք է ավելացվի այդ հարթակի պահը, հա, կենտրոնական դրական հանձնաժողովի տրամադրված, նաև մենք հիմա ֆոնդահայթայթում պետք է իրականացնենք, հա, որտեվ բնականաբար անհրաժեշտություն կունենանք ավելյալ ծախսերի։ Եվ այդ ամեն ինչը կայքում կտեղադրենք, բայց հիմա այս պահին ամենաակտիվ գործող մեր հարթակը դա Facebook-յան Եվրաքվե, շատ կարճ, շատ հեշտ կարելի է գտնել, մտնել այնտեղ մենք բոլոր հայտարարությունները, այն ամեն ինչը տրամադրում ենք, իհարկե մամուլինել ենք հաղորդակցում եւ նաեւ ցանկը կտրամադրենք, հենց որ ասացի հասցեներ ունենանք սենյակներով եւ այլն, ցանկերը կհրապարակենք, որտեղ քաղաքացիները կարող են մոտենալ եւ մի քանի օրվա մեջ այս հունի մեջ այսպես ընթացքը կլինի, ավելի հեշտ կսկսենք հավաքագրել ծառայությունները։ Պարոն Խորշուտյան, ինձ միայն մնում է ձեզ եւ մեզ հաջողություն մաղթել եւ շնորհակալություն հայտնել ձեզ հաղորդակցի համար։ Մեր հյուրներ վերլուծաբան, ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խորշուտյանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրահներում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկը թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգներից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություններ մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական ու միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ը, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք եւ ոչինչ չի կարող սահմանափակել ձեր ժամանակին ու որակյալ տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից, Հայաստանի տարբեր բնակավայրերից, մեկնաբանություններ աշխարի տարբեր հատվածներից, առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները մենք լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք, առաջինը։
Առաջինը եթերը շարունակում ենք տեսակապով, մեր հյուրն է, որը մեզ միացել է Շվեյցարիայի Բեռն քաղաքից, Հայաստան-Շվեյցարիա խորհրդարանական բարեկամական խմբի գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանը։ Բարև ձեզ, պարոն Շահինյան։ Բարև ձեզ։ COP29-ին մնացել է ոչ այնքան շատ ժամանակ, 2 ամսից ավել պակաս, և կան բազմաթիվ հարցեր առաջի հերթին կապված Հայաստանի մասնակցության հետ։ Մինչ այսօր դեռ համենայն դեպս որոշում չկա, որոշումը հրապարակված չէ, հանրայնացված չէ, արդյոք Հայաստանը մասնակցելու է այդ միջոցառմանը, եթե մասնակցելու է, ինչ մակարդակով է մասնակցելու, ըստ ձեզ որքանով է նպատակահարմար Հայաստանի մասնակցությունը Բաքվում կայանալիք այդ խորհրդաժողովին, և եթե այդ մասնակցությունը լինի, ինչ մեսիջներ պետք է Հայաստանը հասցնի աշխարհին Բաքվի այդ հարթակից։ Երկու հարցումները իհարկե կապված են, բարոն Ստեփանյան, որովհետև Հայաստանը պետք է ունենա մի պատկան դալու գնալով Բաքու, և եթե այս պատկանը պետք է լինի կամ լուր մնալը, կամ ընդհանրապես հայկական շահերը չհետապնդելը մյուս բոլոր ազգերի և պետությունների ներկայությամբ, մանավանդ այդ տեսակ ներկայացուցիչների ներկայությամբ, որոնք պատրաստ են օգնել և սադարել Հայաստանի շահերը և Արցախի բռնի վրնդված անձնավորությունների վերադարձը դեպի Արցախ, դա շատ կարևոր հանգրվան է, եթե մեկը չկարողանա պետք եղած ձևով զինված գնա այդ տեսակ խորհրդաժողովին, իմաստը չեմ հասկանում իհարկե մասնակցության։ Այսինքն մասնակցությունը պետք է, բայց պետք է, ինչպես դուք ասում եք, զինված գնալ այդ համաժողովին։ Անպայման, Հայաստանը պետք է թարնա ռումբ Ալիևի ձեռքը և ոչ հագարակը։ Ինչ որ պիտի դեղի ունենա մի մոռանաք, որ 160 ներկայացուցիչների և պետությունների ներկայացուցիչների ավել պիտի լինեն այդ խորհրդաժողովին, որը Միացյալ Ազգերի կողմից հրավիրված և իրականացած համաժողով պիտի լինի։ Հիմա ոնց կարողանալ թողել 23 ռազմակերիների վիճակը, ճակատագիրը լուր գացության մեջ, եթե մի դեղ գա, ուր որ պետք է այդ խնդիրը բարձրացնել, հենց Բաքվում է։ Նիկոլ Փաշինյանը այն երկրի ղեկավարն է և ունի այն կառավարությունը, որի հասցեին անընդհատ մեղադրանքներ են հնչում, որ նրանք 22-ին ճանաչել են Պրահայում հանդիպման ժամանակ Արցախը որպես Ադրբեջանի տարածք։ Որքանով իրատեսական է սպասել Նիկոլ Փաշինյանից կամ իր կառավարության ներկայացուցիչներից Բաքվում հայտարարություններ, որոնք կապված են Արցախի հետ և Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների վերադարձի հետ։ Նայեցեք, ինչ որ կվերաբերի Ղարաբաղի իրավունքները, դա նեղորեն կապված են նաև Հայաստանի իրավունքների հետ։ Եթե մենք հաշվի առնենք, որ պաշտոնապես ճանաչված կատարված լինի Ղարաբաղը իբր Ադրբայջանի ամբողջականության մաս, բա ինչ խոսենք Հայաստանի 240 քառակուսի կիլոմետրի օկուպացված տարածքը բանի կողմից, Ադրբայջանի կողմից, որը որևէ մի ձևով չի հանդեսանում ուշադրության ոչ միայն Բաքուի, այլ ընդհանուր միջազգային ուժերի կողմը։ Հիմա մենք ինչ տեսակ զրուցակից դառնանք այս տեսակ մի կառավարության, եթե խաղաղության պայմանակի պիտի կնքվի, և եթե համաձայնություն պիտի լինի երկու կողմից, ուրեմն դա պիտի լինի հավասարապես հորիզոնական ձևով և ոչ բարդատրված կացության մեջ։
Երևանում է գտնվում Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սերժուրնեն եւ Արարատ Պիրզոյանի հետ համատեղ ասուլիսների ժամանակ նա նշել է, որ քանի որ Ադրբեջանը պատրաստվում է անցկացնել COP29-ը, հենց Ադրբեջանի վրա է գտնվում պատասխանատվություն, շատ մեծ պատասխանատվություն, արդյոք ցույցադրել աշխարհին, արդյոք նա ձգտում է հասնել տարածաշրջանում խաղաղության միջև COP29-ը։ Այս առումով նա կոչ է արել Ադրբեջանին խաղաղության պայմանագիրը ստորագրել միջև նոյեմբեր ամիսը։ Ըստ ձեզ, որքանով է սա հնարավոր եւ արդյոք Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը ստորագրելով այն տեսքով, որը նա այսօր կա, այդ փաստաթուղթը, որը մեզ հայտնի է, հնարավոր է հասնել խաղաղության մեր տարածաշրջանում։ Չեմ կարծում, որ մինչև նոյեմբեր 11-ին այդ տեսակ փաստաթուղթի ստորագրությունը հնարավոր լինի, սակայն արտգործնախարարի, Ֆրանսիայի արտգործնախարարի այս հայտարարությունը շատ հստակ քաղաքական պատկան ունի իր մեջ։ Եվ սա մի պատկան է, որը Ալիևին չէ ուղարկված, այլ Հայաստանին է ուղարկված։ Ինքը ասում է, որ մենք պատրաստ ենք ձեզ օգնել, և մենք այս տեսակ կարևոր ուղեցույցով ներկայանում ենք Հայաստան դեպի Բաքու։ Հիմա դուք ինչ եք անում այս մեր դված նվերի միջոցով։ Հիմա եթե այսպես է, մենք պետք է սա լիովին ձևով ընդունենք իբր կարևորագույն հանգամանք, բայց ոչ տգար ձևով մասնակցել Բաքուում այս տեսակ նվեր ստանալու համար։ Մորացեք, որ դա մինչև նոյեմբեր 11-ին այդ տեսակ հնարավորություն պիտի լինի, մանավանդ որ այդ տեսակ մի հրահանգ կամ պատկան դվողը Ֆրանսիան է, որ այս պահուս Ադրբայջանի հետ շատ կարևոր և խորը դիվանագիտական խնդիրներ ունի։ Հիմա կարող ենք այս գետերը մի քանի կողմից առնել։ Արտգործնախարարը կարող է այդ բանը ասած լինի, որպեսզի ընդհանրապես Ֆրանսիայի ներկայությունը կարողանա թյուրանա։ Մինչև այսօր շատ հագաստեցական են պատկանները, որոնք գալիս են Փարիզից։ Արդյոք պետք է մասնակցի Ֆրանսիան, իսկ եթե այո, ինչ մագարտակով։ Հիմա որքան բարձր լինի ներկայությունը Ֆրանսիայի մասնակցության, այդքան ավելի այդ ռումպի հասկացողությունը, որ առաջ ասում էի, պիտի ավելանա Բաքուում, որովհետև Ֆրանսիան չի գրնա մինագթողված լինի ոչ Ամերիկայի կողմից, ոչ Գերմանիայի կողմից, ոչ Եվրոպական միության կողմից, ոչ Շվեյցարիայի կողմից, իսկ առհասարակ ոչ Հայաստանի կողմից։ Եթե Հայաստանը թաբաջանե այդ տեսակ մի իրողություն և ներկայություն, ինչ խաղաղության պայմանագրի ստորագրման մասին է խոսքը։ Ես ճիշտ եմ հասկանում ձեզ, պարոն Շահինյան, որ այն կդառնա Հայաստանի մասնակցությունը COP29-ում նվեր Ադրբեջանին, թե ռումբ Ադրբեջանի տակ կախված է միայն և միայն Հայաստանից այսօր։ Իհարկե, որովհետև այդ պատկանը, որ Հայաստանը կարող է դալ, հիշացնելով, որ միջազգային հայցեր, որոնք ներգայացված են Դեն Հագում, որոնք ներգայացված են Ստրասբուրգում, ոչ մի ձևով հետ չպիտի առնվին, որովհետև դա բանակցության առարկա չի, ով որ իրապես մարդկային իրավունքների սադրանքի հանդիսացել է, դա Ադրբայջանն է։ Եվ դա պետք է բոլորը լսեն և հասկանան, և Հայաստանը պետք է պատրաստ լինի այդ պատասխանին ընդունողը լինելու։ Եթե պատրաստ չի, մոռացեք, որ Հայաստանը պիտի կարողանա խաղաղությամբ ապրել Ադրբայջանի հետ, ուր մնաց Թուրքիո հետ։ Հայաստանը դեռ ունի Ադրբեջանում տարբեր հաշվարկներով 30-ից 80 գերիներ, որոնք գտնվում են գերության մեջ Ադրբեջանում,
Արդյոք ժամանակը չէ բարձրաձայնել այդ գերիների վերադարձի հարցը, թե տպավորություն է ստեղծվում, որ այդ հարցը միգուցե բարձրաձայնվում է, բայց չի հանրայնացվում, որովհետև շատ նուրբ թեմա է եւ շատ հնարավոր է, որ բանակցությունները գնում են Ադրբեջան, Բաքվի եւ Երևանի միջեւ, բայց այդ մասին հանրությանը ոչ մի բան հայտնի չէ։ Գվստահեցնեմ, որ Եվրոպայի մեջ առնվազն քանի հասարակական եւ քաղաքական աղբյուրներ եւ ոչ միայն հայկական ճիշտ այդ ուղղությամբ ուժ են պանեցնում, որպեսի քերիների, ռազմաքերիների խնդիրը կարողանա բարձրացվի հենց COP29-ի ադեն։ Հինգշաբթի օր, որը դարետիցն է Ղարաբաղի ժողովրդի վրնդման և էթնիկ սդման, բիդի հրաբարակվի Զվիցերիո մեջ համայն գոչ Զվիցերիական կառավարության, որպեսի հենց այս խնդիրը կարողանա հնչվի Բաքուում նոյեմբեր 11-ին։ Մենք շատ դեպքերում ակնկալիքներ ենք ունենում Հայաստանի ներսում տարբեր երկրներից, նրանց ղեկավարություններից, բայց հաշվի չենք առնում, որ այդ երկրները կարող են այդ դիրքորոշումները նույն COP29-ի ժամանակ պրոհայկական դիրքորոշումները հայտնել միայն մեկ դեպքում, եթե նրանց երկրի ներսում լինի հասարակական ճնշում։ Արդյոք ձեր կարծիքով այդ աշխատանքը հայ համայնքի կողմից, ինչով ոչ մեր դեսպանատների կողմից, տարբեր երկրներ, նույն Շվեյցարիայում, Ֆրանսիայում, չգիտեմ, Մեծ Բրիտանիայում պատշաճ մակարդակով է տարվում, որովհետև դա շատ կարևոր է, որպեսզի լինի հասարակական ճնշում կառավարության վրա, որը թույլ կտա այդ հարցերը բարձրաձայնել։ Միանգամայն կարող եմ դրական ձևով պատասխանել։ Այդ ճնշումը ոչ միայն գա, այլ գաբերը բոլոր մակարդակներով ստեղծված են, բայց հիմնական խնդիրը, ի վերջո, երբ որ արդակին գործերի նախարարությունների հետ խոսում ենք, առաջին հարցը, որ ձգվում է, հետևյալն է. իսկ դուք համատրել եք այս ամեն ինչը Հայաստանի կառավարության հետ։ Այսինքն, Հայաստանի կառավարությունը ինչ դիրքորոշում ունի, օրինակի համար այս ռազմակերիների ազատ արձակվելու խնդրին շուրջ, օրինակի համար ինչ որ գվերապերի Ղարաբաղի ժողովրդի վերադարձի իրավունքի շուրջ, օրինակի համար ինչ որ գվերապերի պատմական և ճարտարապետական ժառանգի բախտանության, հայկական ժառանգի մասին է խոսքը իհարկե, բախտանության մասին։ Եթե Ադամը ցույց չդրվի ոչ միայն Սփյուռքի մեջ, այլ Հայաստանի կողմից, դուք հասկանում եք, որ հոս լրիվ երկու ոչ հավասար, այսին այո հավասար, այլ հագատրված միջոցներով ենք խաղում այստեղի ժողովուրդների և ղեկավարների հանդեպ, և խաղը շատ թյուրին կլինի իրենց համար ժխտելու մեջ այս տեսակ օժանդակություն և զորակցություն։ Իսկ պարոն Շահինյան, Ադրբեջանը պրևենտիվ աշխատանք, պրոֆիլակտիվ աշխատանք այս ուղղությամբ տանում է, օրինակ նույն Շվեյցարիայում։ Իհարկե, այն էլ շատ մեծ գործունեությամբ, առաջին հերթին ինչ որ գվերապերի իհարկե մանավանդ Զվիցերիո մեջ սոկար ընկերության միջոցով և դրանից եկած ահավոր ներդրումների և տրամակուլուխների միջոցով, և գրնամ վստահեցնել, որ միմիայն դեմոկրատական արժեքների փակված լինելը, ոչ փակված, այլ աջակցություն ունեցող զլմեներու միջոցով է, որ կարողացանք այդ ոչ ատկան հնչեցող լրությունը գոդրել
ինչ որ դեղի ունենում է Շվեցերիո մեջ։ Հակառակ, որ ադրբեջանցիք շատ կարևոր կորձնայություն են տանում այդ ուղությամբ, թե քաղաքական եւ թե լրատվական միջոցների մակարդակով։ Իսկ Հայաստանի կողմից պետական մակարդակով աշխատանք չի տարվում, հա՞։ Ճիշտ եմ ես հասկանում։ Չեմ գրնալ մանրամասնությունների մեջ մտնալ, քանի որ գրնամ վստահ եցնել, որ դիվանագիտական ներգաղթյալության կողմից պետք եղած կորձնայությունները դարվում են։ Սակայն այդ ծավալով եւ այդ կարևոր շեշտով չեն կարողանում դարվել, ինչպես որ պիտի լիներ, եթե Հայաստանը լիովին հակված լիներ Ղարաբաղի ժողովրդի իրավունքները պաշտպանելու մեջ։ Շնորհակալություն, պարոն Շահինյան, ձեր կարծիքների եւ ժամանակի համար։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր Շվեյցարիայի Բեռն քաղաքից, տեսակապով Հայաստան-Շվեյցարիա խորհրդարանական բարեկամական խմբի գլխավոր քարտուհար Սարգիս Շահինյանը։ Մենք կվերադառնանք տաղավար կարճատարից հետո։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 5-ածան Բաքսի Eco 4S գեն ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաներում ներկայացրեք ձեր 5-ածայի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco 4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարտֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Այսօր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել իր Facebook-յան էջում հերթական գրառմամբ։ Ընդհանրապես նա շատ գրառումներ է անում, առատ է այդ առումով, բոլորս դա գիտենք, բայց քանի որ վարչապետը բարձրաձայնել է եւ բարձրացրել է բավականին հետաքրքիր ինձ համար անձամբ եւ նուրբ թեմա, ես նպատակահարմար գտա անդրադառնալ այս թեմային առանձին վերդուցությամբ։ Հայեցակարգային երկընտրանքը, որ այսօր քննարկվում է Հայաստանում, հետեւյալն է։ Ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը forpost հենման կետ տարածքով ավելի մեծ պետություն ունենալու համար պատմական Հայաստանի հայեցակարգ, թե մեխանիզմ իր միջազգայինորեն ճանաչված տարածքում սեփական քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար իրական Հայաստանի հայեցակարգ, այն անկալվամբ, որ բարեկեցության անբաժանելի տարրերն են լավ ապրուստը, ազատությունը, արդարությունը եւ անվտանգությունը։ Համոզմունքս այն է, որ մեր ժողովուրդը շատ վաղուց է կատարել ընտրությունը հոգուտ իրական Հայաստանի, պնդում է Նիկոլ Փաշինյանը։ Բայց մենք տարբեր ժամանակներում կառավարողներս նրան չենք լսել,
այլ ըստ էության մեր ժողովրդին պարտադրել ենք ապրել պատմական ցիկլի մեջ։ Հենց սա համար է, որ պետք է ներողություն խնդրենք մեր ժողովրդից, ու ես խնդրում եմ իմ բաժին ներողությունը, ասում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթե մենք չհաշվենք մի 2-3 բավականին վիճահարույց խոսքեր, արտահայտություններ, որոնք կան այս տեքստում, ընդհանուր առմամբ այս հայտարարությունը շատ կարևոր է եւ ընկալելի է, որովհետեւ սա իրոք այն իրողությունն է, որը կար Հայաստանում առնվազն սկսած 3-րդ հանրապետության ձևավորման տարիներին, 1991 թվականից առ այսօր։ Այո, 3-րդ Հայաստանի հանրապետությունը ծառայել է որպես ֆորպոստ։ Այո, 3-րդ Հայաստանի հանրապետությունը ծառայել է Ռուսաստանին։ Այո, մեր արյունը թափվել է Ռուսաստանի շահերը պաշտպանելու համար։ Այո, մեր արչև բավականին երկար ժամանակ ինչ-որ միֆեր են կախել, հա, եւ մեզ առաջարկել են քուր առաքս, մեզ առաջարկել են պատմական Հայաստան, մուշ սասուն, երզրում վան, մասիս սար, եւ այդ համատեքստում մենք ոչ միայն չենք կարողացել պինդ պահել այն, ինչ մենք ունենք, ոսկե Հայաստանի Հանրապետության բուն տարածքի մասին է, այլ նաև կորցրել ենք այն, ինչ ձեռք ենք բերել մեր արյան շնորհիվ առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ եւ արդյունքում Արցախը։ Մենք կորցրել ենք Արցախը, որովհետեւ չենք փորձել ամրապնդել այդ հաղթանակը հողի վրա, որովհետեւ չենք փորձել մոռանալ մնացած միֆերի մասին եւ կառուցել սեփական հայրենիքը եղած տարածքում։ Այստեղ ես իհարկե հակասության մեջ եմ մտնում հարգելի պարոն Փաշինյանի հետ, բայց ես իրոք այդպես եմ կարծում, որովհետեւ Արցախը դա եղել է եւ կա հայ ժողովրդի բնորանի մի մաս։ Եվ ցավոք այնտեղ այսօր չեն ապրում հայեր, ինչը այս խնդիրը ավելի է դժվարացնում մեզ համար։ Հիմա այս ամենի համատեքստում առաջանում է մի քանի շատ կարևոր հարց։ Այո, Նիկոլ Փաշինյանի պնդումը ճիշտ է։ Մեր ժողովուրդը շատ վաղուց է կատարել ընտրությունը օգուտ իրական Հայաստանի հիմնական մասով։ Բայց ինչ ենք անում մենք բոլորս, ինչ են անում մեր բոլոր երկրի ղեկավարությունները, որպեսզի այդ իրական Հայաստանի կոնցեպտը դառնա իրականություն։ Նիկոլ Փաշինյանը ներողություն է խնդրում։ Շատ լավ, միգուցե եւ դա տեղին է։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը ներողություն չեն խնդրում։ Շատ վատ, միգուցե դա էլ է տեղին։ Բայց ինձ ավելի շատ հետաքրքիր է ոչ թե ներողությունը, այլ մեր անելիքները։ Ինչ ենք մենք պատրաստվում անել, որպեսզի այդ իրական Հայաստանի կոնցեպտը, եթե այն իհարկե գոյություն ունի, կայանա, որպեսզի այն դառնա իրականություն։ Շատ կարևոր հարցադրում է։ Չէ՞ որ մեր հարևանները առնվազն այդպես հեշտ թույլ չեն տա, որպեսզի մենք կարողացենք այդ իրական Հայաստան այդ 29.8-ի կամ 29.743-ի վրա։ Սա շատ կարևոր խնդիր է։ Եվ սա այնպես չէ, որ մենք այդ կոնցեպտը, հա, հայտարարում ենք, ասում ենք, հեսա, հրճակագիր ենք անում, սա մերն է, մենք ուրիշ բան չենք ուզում եւ նրանք թույլ են տալիս, ոչ։ Այդպես չի լինելու։ Սա պետք է լինի Հայաստանի իրական կոնցեպտը, իրական Հայաստանը պետք է լինի պայքարի արդյունք, ցավոք։ Սա մեր բոլոր ղեկավարությունների սխալների արդյունք է, որ մենք ծառայելով 30 տարի եւ ավել Ռուսաստանի շահերի համար չենք սպասարկել սեփական ազգային շահերը եւ այսօր ստիպված ենք պայքարել ոչ միայն Արցախի համար կամ ինչ-որ միֆական քուր առաքս կամ արևմտյան Հայաստանի համար, այլ սեփական տարածքի համար, որտեղ այսօր բնակվում ենք, որովհետեւ դա էլ է դրվում Կասկածի տակ։ Դա դրվում է Կասկածի տակ Ադրբեջանի կողմից, դա դրվում է Կասկածի տակ Ռուսաստանի կողմից, մերթ դրվում է Կասկածի տակ Թուրքիայի կողմից, եւ մենք այստեղ պատրանքներ չպետք է ունենանք։ Հիմա ո՞րն է ճանապարհը, որը թույլ կտա մեզ անել այնպես, որ որևէ մեկը չկարողանա Կասկածի տակ դնել մեր ինքնորոշման իրավունքը այն տարածքում, որտեղ մենք ապրում ենք։
մեր ինքնիշխանությունը այն տարածքի վրա, որտեղ մենք ապրում ենք։ Սա շատ կարևոր հարց է։ Եվ այս հարցերի պատասխանները, ամեն դեպս Նիկոլ Փաշինյանից ես դեռ չեմ տեսել։ Եվ ճանապարհը ինչպես դա անել։ Մենք տասնյակ տարիներով ապավինել ենք այս հարցում Ռուսաստանի վրա։ Նրանք մեզ ասել են՝ դուք հանգիստ եղեք, մեզ չէ, իրենց նախկիններին։ Դուք հանգիստ եղեք, արեք այն, ինչ մենք ձեզ ասում ենք, եւ ամեն ինչ լավ է լինելու, նույնիսկ Արցախի համար։ Մենք տեսանք, որ դա չի աշխատել։ Այսօր նույն բանը, հա, մենք կարող ենք անել ուրիշ կենտրոնով։ Այնպես չի, որ այդ հնարավորությունները չկան։ Այդ նույն սխալը, ճակատագրական սխալը, որը ժամանակին կատարել են Նիկոլ Փաշինյանի նախկինները, այսպես ասեմ, չթվարկեմ անուններով հերթական անգամ, կարող է հիմա կրկնել նաև նույն Նիկոլ Փաշինյանը, դա հնարավոր է։ Ինչ է մեզ առաջարկում Իրանը, նույն բանն է ասում, ասում է, ես իմ զորքը մտցնեմ Հայաստանի տարածք, ռազմաբազա դնեմ, հանգիստ ձեզ համար ապրեք։ Ալիևը կյանքում չի կարողանա հարձակվել ձեզ վրա, դա թե ճանապարհ է, չէ՞ թվում առաջի հայացքին, երբ որ դիտում ես։ Եվ մենք կարող ենք այդ իրական Հայաստանը կառուցել Պարսկաստանի անվտանգային բարձեքի, հենքի եւ հիմքի վրա։ Արդյոք սա ճիշտ որոշում կարող ենք ալվել, միանշանակ ոչ, որովհետեւ սա կլինի, ես դրանում վստահ եմ, սեփական հերթական մեր սխալը։ Այո, որոշ ժամանակ, ես չգիտեմ, տարիներ, միգուցե տասնյակ տարիներ դա կարող է աշխատել, բայց օրերից մի օր իրավիճակը կփոխվի, այնպես ինչպես նա փոխվեց Ռուսաստանի դեպքում, կփոխվի աշխարհակայական իրավիճակը մեր տարածաշրջանում, եւ մենք շատ հանգիստ այդ նույն իրանցիները կարող են վաճառել այդ նույն թուրքին, այնպես ինչպես շատ հանգիստ վաճառեցին ռուսները։ Սա ճանապարհ չէ։ Հետևապես գլխավոր հարցը, ո՞րն է այդ ճանապարհը։ Ո՞րն է ճանապարհը, որը թույլ կտա ապահովել մեզ իրական Հայաստանը։ Իրական Հայաստանը, որը կլինի ինքնիշխան։ Եկեք հասկանանք, հա, իրական Հայաստանը դա ինչ որ Հայաստան չէ, որը պետք է ինչ որ մեկի քողի տակ ապրել, հա, ստվերի տակ, ֆորպոստ չէ, ռուսական, պարսկական, թուրքական, չգիտեմ, ֆրանսիական, կարևոր չէ, դա ինքնիշխան Հայաստանն է։ Ինչ հնարավորություններ կան, որպեսզի մենք կարողանանք կառուցենք այս երկիրը եւ մեր իրավասությունը, մեր ինքնուրույնությունը չտանք ուրիշին։ Ես կարծում եմ, ճանապարհը մեկն է։ Մենք ոչ թե պետք է մանգանք փրկիչներ, փրկող երկրներ, ոչ թե պետք է մանգանք սյուզերեններ, որոնք կարող են գալ եւ մեզ տիրություն անեն այստեղ, որից շոգքի տակ մենք կարող ենք գոյատևել, այլ մենք պետք է կառուցենք մեր տարածաշրջանում նոր աշխարհակայական ուժային բալանս մեր մասնակցությամբ։ Սա միակ ճանապարհն է, այլ կերպ հնարավոր չէ։ Այդ ճանապարհը, երբ որ մենք ասում ենք իրական Հայաստան, այս Հայաստանի Հանրապետության տարածքում, մենք ուրիշ ոչ մի բան չենք ուզում, դա բավարար չէ, որպեսզի չուզեն մեր հարևանները, որպեսզի նրանք հրաժարվեն մեզ հոշոտելու ցանկությունից, դա շատ քիչ է։ Որպեսզի գազանը հրաժարվի քեզ հոշոտելու ցանկությունից, նա պետք է տեսնի, որ դու ատամներ ունես, եւ այդ ատամները միայն բանակը չէ, միայն սպառազինությունը չէ, Հնդկաստանից, Ֆրանսիայից եւ այլ երկրներից մատակարարող, չնայած դա էլ է շատ կարեւոր, այդ ատամը, ես դրանում վստահ եմ, առաջին հերթին դա աշխարհակայական կոմպոնենտն է։ Մեր միությունները, մեր ինտեգրացիոն կապերը, մեր դաշնակցային հարաբերությունները, գործընկերային հարաբերությունները տարբեր երկրների հետ, այդ նույն Իրանի հետ այդ թվում նաև, բայց այնպես չէ, որ բոլոր ձվերը Ռուսաստանի զամբյուղից հանենք, դրանք իրանական զամբյուղի մեջ, ոչ, դա բերելու է մեզ նոր խնդիրներ, պետք է կառուցվի նոր տարածաշրջանային ուժային բալանս։ Ես բազմից նշել եմ, ինչպես եմ ես դա պատկերացնում, որտեղ պետք է լինի անպայման Ֆրանսիան, իդեպ արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն այսօր Երևանում է, եւ մինչ այսօր ես լսել եմ միայն մի քանի հրճակագրային բնույթ ունեցող հայտարարություններ, չեմ կարող ասել այդ հրճակագրային հայտարարությունների տակ կա ռեալ պարունակություն թե ոչ, հայտարարությունը վատ բան չէ, բայց եկեք հիշենք, որ այդպիսի հայտարարություններ տասնյակ տարիներով Երևանում եւ Մոսկվայում արվել են նաեւ Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարության շուրթերից, եւ մենք տեսանք վերջում ինչ եղավ։ Ես կարծում եմ, սա բավարար չէ, պետք է մասնակից լինի Իրանը, պետք է մասնակից լինի Ամերիկայի Միացյալ Նահանգները,
Եվ այն բոլոր երկրները, որոնց հետ մենք ունենք լավ հարաբերություններ, եւ որոնք մեր բնական դաշնակիցներն են։ Կլինի դա Հնդկաստանը, կլինի դա Հունաստանը, կլինի դա Կիպրոսը, թե այլ երկրներ։ Միայն նոր բալանս կառուցելով մենք կարող ենք այդ բալանսի եւ սեփական ուժային կոմպոնենտի Հայաստանի զինված ուժերի հիման վրա կառուցել այդ իրական Հայաստանը։ Ցանկացած Հայաստան, որը կկառուցվի հաշվի չառնելով այդ իրողությունները, չի լինելու իրական Հայաստան։ Նա կարող է անվանվել իրական Հայաստան, կարող է անվանվել Հայաստանի Հանրապետություն, բայց դա լինելու է ֆորպոստ։ Դա լինելու է տարածք, որից բոլորը ուզում են ինչ-որ բան փոքել։ Կլինի դա Զանգեզուրի միջանց, կլինի դա անկլավ, կլինի դա Տավուշի մարզում գտնվող տարածքներ։ Մեզ այդպիսի իրական Հայաստան պետք չէ։ Իրական Հայաստանի հիմքում պետք է լինեն իրական երաշխիքներ։ Մենք շատ ենք խոսում երաշխավորների ինստիտուտից։ Այո, Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում, դա մեծ ֆեյք է։ Այսօրվա միջազգային հարաբերություններում երևի կամ եք երաշխավոր եւ մեկ երկիր, որը ստանում է այդ երաշխիքը։ Դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, իսկ երաշխիքը ստանում է Իսրայելը։ Մենք դա տեսանք։ Իրանի եւ Իսրայելի միջև այդ մեկօրյա պատերազմի, եթե կարելի է դա այդպես կոչել, արդյունքում։ Երբ որ 300 հրթիռ եւ անօթաճո արձակվեց, որովե մեկը տեղ չհասավ։ Այլ այսպիսի գործող եւ գործուն օրինակ ես այսօր չեմ տեսնում։ Եվ ես չեմ կարծում, որ դա կարող է աշխատել Հայաստանի դեպքում։ Ուրեմն մեզ պետք է ոչ թե երաշխավոր, այլ մեզ պետք է երաշխիք, իսկ երաշխիքը կարող ենք ստեղծել միայն եւ միայն մենք։ Ինչպես ես դա արդեն ասացի։ Մենք կարող ենք խոսել այդ մասին ժամերով։ Սա բավականին լուրջ, բավականին խորը թեմա է։ Եվ ես կարծում եմ, որ իրական Հայաստանը կարող է կառուցվել միայն եւ միայն այդ բարձիկի, այդ անվտանգային բարձիկի հիման վրա, բարձիկի, որը կարող է ստեղծել միայն եւ միայն Հայաստանի Հանրապետությունը եւ այ ժողովուրդը։ Ցանկության դեպքում մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգներից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի կոճակը։
Netflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալների առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Armflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք առաջինը, եղեք տեղեկացված։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Շարունակում ենք մեր աշխատանքը, շարունակում ենք այն հարցազրույցով, տաղավորում մեր հյուրն է Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարարը, արտակարգ և լիազոր դեսպան Արման Մելիքյանը։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Երևանում է գտնվում Ֆրանսիայի, Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեն, որը համատեղ ասուլիս է տվել Արարատ Միրզոյանի հետ և նշել է, որ Ֆրանսիան Ադրբեջանից առաջընթաց է ակնկալում Հայաստանի հետ խաղաղ բանակցություններում միջև COP29-ի անցկացումը։ Ֆրանսիան աջակցում է պայմանագրի շուրջափույթ ստորագրմանը, որը կհաստատի արդար և կայուն խաղաղություն, հարգելով երկու երկրների ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը։ 91 թվականին Ալմատիում ստորագրված փաստաթղթի ոչ իմաստը, ասում է Ստեֆան Սեժուրնեն։ Ըստ ձեզ, որքանով է ընդհանրապես հնարավոր միջև նոյեմբեր ստորագրվի այդ փաստաթուղթը և ընդհանուր առմամբ, եթե մենք հաշվի առնենք այն, ինչ այսօր կա այդ խաղաղության պայմանագրում, ինչ մնացել է, որքանով է սա լուծում Հայաստանի և Ադրբեջանի միջև առկա խնդիրները։ Սա լուծում է իշխանությունների խնդիրները, քաղաքական խնդիրները, ներքին քաղաքական ոլորտում, ինչ որ առումով նաև արտաքին քաղաքական ոլորտում, բայց անվտանգային խնդիր այս փաստաթղթի ստորագրումը ներկա իրավիճակում աշխարհաքաղաքական զարգացումների այս փուլում այդ ստորագրումը անհրաժեշտ երաշխիքների իհարկե չի կարող ստեղծել։ Առավել ևս, որ դեռևս Ադրբեջանն էլ բավական լուրջ և միգուցե անիրականանալի պահանջներ է ներկայացնում Հայաստանին, սահմանադրության փոփոխություններ և այլն։ Այսինքն այդ առումով միգուցե մյուս շաբաթ էլ այդ պայմանագիրը ստորագրվի, եթե միջազգային գործընկերները պատշաճ ճնշումը գործադրեն Բաքվի վրա, թե դա քիչ հավանական է,
Բայց անգամ ստորագրումը իմ կարծիքով մեզ համար ցանկալի երկարաժամկետ խաղաղ գոյություն ապահովել չի կարողանա։ Սերժուրնեն այդ նույն ասուլիսի ժամանակ վստահեցրել է եւ հավաստիացրել է, որ տարածաշրջանում էսկալացիայի ցանկություն ոչ ոք չունի, բայց Հայաստանը պետք է ինքնապաշտպանվելու ունակություն ունենա։ Որտեղից է այդ վստահությունը Ֆրանսիայի արտգործ նախարարի մոտ, որ որևէ մեկը էսկալացիայի ցանկություն չունի տարածաշրջանում։ Դե այստեղ նա չի ուզում որևէ մեկին նեղացնել, չասենք ով, բայց ըստ երևույթի դա Իլհամ Ալիևն է։ Բայց այդպիսով նա նաև Ալիևի առջև արդարանում է այն բանի համար, որ Ֆրանսիան Հայաստան զենք է մտակարարում, ինչը իհարկե փոքրինչ զավեշտալի է, ըստեղության ուզում է ասի, որ Հայաստանը Ադրբեջանի վրա հարձակվելու նպատակ չունի, թե մենք տեսնում ենք անդադ, որ հենց ադրբեջանական կողմն է հարձակումներ նախաձեռնում, բայց արի ուտես, որ Ֆրանսիան փաստացի Ալիևի առջև արդարանալու այսպիսի ձև է գտել, թե Քավլիցի իրենք են ընտրել այս ոճը, միգուցե ավելի լավ են պատկերացնում իրավիճակը եւ ճիշտ են անում, բայց մենք մեզ համար սա ֆիքսենք որպես հետարքիր եւ վերլուծության ենթակա իրողություն։ Դու կարծում ես, որ Ֆրանսիան իրոք առիթ ունի, հա, պատճառ ունի, որպես արդարան Ադրբեջանի առջև։ Դե ես չեմ կարծում, որ պատճառ ունի արդարանալու, բայց ստեղծյալ այս տպավորությունն է ստեղծվում նման ելույթների միջոցով, այսինքն Հայաստանին են արդարացնում, ասում են Հայաստանը չի հարձակվում, բայց զենք է ձեռք բերում, այն որ Ադրբեջանը զենք է ձեռք բերում եւ անդադար հարձակվում է, դրա մասին խոսք չկա, բայց այս երկվությունը հենց կարծես հիմնավորում է այս ասածս, որ Ֆրանսիան այս կերպ արդարանում է Հայաստանին զենք մատակարարելու գործում իր ունեցած նախաձեռնությունների համար։ Երեկ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության հանձնաժողովի անդամը քննադատել է Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ Ռուսաստանի դիրքորոշումը, ասելով, որ դրա վերաբերյալ Ռուսաստանի պնդումները անընդունելի են։ Խորհրդարանի դրամբաց նիստում Ֆադա Հոսեյն Մալեքին դա հայտարարել է, ասելով, որ ռուս պաշտոնյաները վերջերս հայտարարություն են արել Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ եւ այդ հարցը ընդունելի չէ Իրանի համար։ Սա հերթական հայտարարություններ արդեն ի պատասխան Ռուսաստանի արտգործնախարարի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովայի հայտարարությանը եւ տպավորություն է ստեղծում, որ գնալով կոնֆրոնտացիոն միտումները Իրանի եւ Ռուսաստանի միջև գնալով միայն աճում են։ Ինչն է խորքային պատճառը այստես, թե հենց սա է, ինչ որ իրենք ասում են։ Ես կարծում եմ, որ այստեղ այսօր մեր տարածաշրջանում դերված է Իրանի խնդիրը եւ Իրանին տարբեր ձևերով են սադրել եւ պաշտոնատարների սպանությունների միջոցով եւ այլ ձևերով Իրանին սադրել են եւ սադրում են եւ սադրելու են արտաքին հակամարտությունների մեջ մխրճվելու գործում։ Զանգեզուրի միջանցքը այդ կարգի սադրանքներից մեկն է, կարծեմ հենց այս տաղավարում եմ ասել, Ռուսաստանը Իրանի դաշնակիցը չէ եւ չի լինելու, եւ այդ առումով Իրանի համար ցավոտ կամ զգայուն Զանգեզուրի միջանցքի եւ Զանգեզուրի խնդիր այստեղ որպես անվանում գոնե հայկական կողմը չպետք է կիրառի, ինչևէ Սյունիքով միջանցքի խնդիրը, որը կարող է կտրել Իրանը այլընտրանքային ճանապարհից Հայաստանով դեպի Սևծով, այս խնդիրը ցավոտ է Իրանի համար։ Իրանը բազմիցս հայտարարել է, որ չի հանդուրժի նման խնդրի արտարձում գործնականում, հետևաբար սա լավ ձև է Իրանը սադրելու համար, եւ այդ սադրանքով զբաղված է փաստացի այսօր Իրանին դաշնակից համարող Ռուսաստանը ըստ Իրանի։ Բայց տարօրինակ չի, պարոն Մելիքյան, հաշվի առնելով, որ այդ սադրանքները, որոնց մասին դուք ասում եք, դա հիմնականում Իսրայելի գործն է, որի ետևում կանգնած են առաջի հերթին Ամերիկայի միացյալ նահանգները, որոնք շահագրգռված են, որպեսզի Իրանի ազդեցությունը տարածաշրջանում թուլանա, եւ շատ բան իրոք արվում է, իրականում արվում են այդ Թուրքիայի ձեռքով, այդ Իրանյան սահմանների այդ գծով,
Բայց Ռուսաստանը, ինչու պետք է դա անի Ռուսաստանը, հաշվի առնելով, որ Ռուսաստանը ունի կիսատ պարատ իրավիճակային ինչ-որ դաշնակի ծերունի տեսքով։ Այդ ուղությամբ իր քայլերը արել է դեռևս 20 թվականին։ Այսինքն, այդտեղից եկեք սկսենք, որովհետև իրականում Ռուսաստանի քաղաքականությունը Հարավային Կովկասում լակմուսի թղթի պես արտացոլվեց Արցախյան պատերազմի ընթացքում։ Եվ Իրանի հանդեպ Ռուսաստանի վերաբերմունքը վերջին տարիներին և առաջիկայում պայմանավորված է լինելու որոշակի երկվությամբ, նա կլինի գործընկեր, այն չափով, որ չափով դա իրեն ձեռնտու կլինի, իրենք հայտարարի դաշնակից և անգամ ռազմավարական դաշնակից, թե մենք ևս Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք թղթով, բայց կոնկրետ գործողություններում Ռուսաստանը թեև շատ զգուշաբար, բայց այնուամենայնիվ իրական դաշնակցային վերաբերմունք Իրանի հանդեպ, Իրանի սահմանների այս հատվածում չի դրսևորելու։ Շատ հետաքրքրական է, որովհետև փաստացի ստացվում է, որ այդ բոլոր խոսակցությունները 3+3 հարթակի մասին սպասվող Թուրքիայում հանդիպում գործնահարարների մակարդակով, փաստացի ստացվում է, որ այդ ամենը ավելի շատ հռչակագրային բնույթ ունեցող հանգամանք է։ Ընդհանրապես պետք չէ խոսքերին հավատալ, դրանք անհրաժեշտ է վերլուծել, բայց համադրել կոնկրետ գործողությունների հետ, կոնկրետ գործողությունները սովորաբար խոսքերը ժխտելու լուրջ ներուժ են պարունակում, ամենայն դեպս Հարավային Կովկասում ռուսական քաղաքականության համատեքստում։ Կոնկրետ գործողության մասին նաև խոսենք Հայաստանի մասնակցությամբ, պարոն Մելիքյան, շատ է խոսվում անհրաժեշտության մասին նոյեմբերինի փաստաթղթի տակից մեր ստորագրությունը հետ կանչելու։ Սա արդյոք այսօր անհրաժեշտություն է մեզ համար։ Ճիշտ ասած, այս հարցում այս պաշտոնական վերաբերմունքը ես կարծում եմ մեծ դերակատարում չի ունենալու։ Նոյեմբերինի փաստաթուղթը իսկապես չի կատարվել, նոյեմբերի փաստաթուղթը այսօր հիշատակվում է բացառապես մեկ համատեքստում Հայաստանի տարածքով արտատարածքային որևէ այլ պետության կամ կազմակերպության վերահսկողության տակ գտնվող միջանցքի բաց կամ փակ լինելու համատեքստում, իր բնույթով սա դրիչ է, այսինքն փաստաթուղթը չի գործում կամ գործել է բացառապես մեր շահերի դեմ, մեր ժողովրդի շահերի դեմ և շարունակում է գործել այդ շահերին դեմ, ստորագրման պահին ակնհայտ էր, որ այդպես է լինելու է, այսինքն ստորագրողները այսօր հավանաբար հրանցից և ոչ մեկը իրականում նպատակահարմար չի կարող գտնել ստորագրությունը հետ կանչել այդ փաստաթղթի տակից, դա կլինեն ռուսները, ադրբեջանցիները, թե Նիկոլ Փաշինյանը, այսինքն արդեն այն ժամանակ տեսանելիերը ինչ է լինելու և այդ առումով, եթե ամեն ինչ ծրագրվածի պես է գնում, ապա ստորագրություն հետ կանչելը լրիվ անհետացում է։ Բայց ծրագրվածի պես է գնում։ Ուն կողմից, ով որ ստորագրել է, փաստացի ծրագրել է այն ինչ տեղի ունեցել, այսինքն սա ծրագրավորման տակ դրված ստորագրություն է։ Բայց ծրագրվածից ոչ մի բան իրականություն չի դարձել։ Դե ուրեմն այդ ստորագրողներից մի մասը պետք է աներ այն, ինչը չի համապատասխանում փաստաթղթին, իսկ մյուս ստորագրողը պետք է համակերպեր դրա հետ։ Այսինքն մեծ հաշվով ստացվում է, որ ռուսներն ու ադրբեջանցները անընդհատ անդադար խախտել են պայմանավորվածությունները, իսկ Հայաստանը, իդեմս Հայաստանի գործող իշխանությունների, առնվազն համակերպվել է այդ խախտումների հետ, միգուցե նաև ինչ-որ առումով աջակցել դրանց։ Պարոն Մելիքյան, մենք տեսնում ենք, որ միասնություն չկա շահերի առումով տարածաշրջանում, ոչ միայն արտատարածաշրջանային դերակատարների և տարածաշրջանային դերակատարի միջև, այլ նաև հենց զուտ
տարածաշրջանային դերակատարների մեջ Իրանը ինչպես բարձր դառնում նոր քննարկում ենք, Ռուսաստանի հետ ունի լուրջ հակասություններ, Թուրքիան ունի լուրջ հակասություններ Ռուսաստանի հետ, Պուտինին մի տարի արդեն Անկարայում սպասում են, Պուտինը չի գնում, չկա ընդհանուր տեսակի հետ կապված տարածաշրջանի հետ եւ այդ նույն Զանգեզուրի միջանցքի հետ, եթե մենք կոչենք այնպես, ինչպես նրանք են ասում։ Արդյոք սա չի նշանակում, որ այս նախագիծը, այս փուլում գոնե կյանքի իրավունք չունի։ Միջանցքի մասն է խոսքը։ Այո։ Գիտեք, ամբողջ հարցը այն է, թե միջանցքը որպես գործիք ինչի համար է օգտագործվելու։ Եվ այդ առումով միջանցքը կարող է փակ լինել, բայց բացառություններով։ Այսինքն ինչ-ինչ պարագաներում բացառության կարգով այն բացվի։ Ինչպես օրինակ բացվեց ժամանակին երկաթուղին, երբ 93 թվականին, եթե չեմ սխալվում, թե 92-ին էր Հայաստան-Թուրքիայի տարածքով երկաթուղով հացահատիկ։ Այո։ Այսինքն նման նախադեպեր կարող են ստեղծվել, բայց բոլոր դեպքերում այստեղ խնդիրը ոչ թե այն է, թե ինչ հակասություններ ունեն ռուսներն ու Միացյալ Նահանգները, այլ այն, ընդհանրապես, այլ այն, թե որքանով են նրանք իրենց մտածումներում համընկնում Իրանի հետ կապված հարցերում։ Ըստ էության, այո, Իսրայելն է, որը ակտիվորեն աշխատում է Իրանի դեմ եւ ամեն կերպ սադրում է Իրանին, Միացյալ Նահանգներն են, որոնք Իսրայելին պաշտպանում են, եւ Ռուսաստանն է, որը ըստ էության Արցախյան պատերազմը պաշտպանելով ադրբեջանական կողմին եւ հետագայում նպաստելով Արցախի հայաթափմանը, էապես հարվածեց Իրանի դիրքերին տարածաշրջանում։ Էապես։ Այսինքն այստեղ ստացվում է, որ ռուս-ամերիկյան կոնկրետ գործողությունները ըստ էության հարված են հասցնում կոնկրետ Իրանին։ Եվ իհարկե Իսրայելը այդ ամենի մեջ գլխավոր եւ տեսանելի եւ անտեսանելի դերակատարն է, որը պրակտիկ հարցության վրա ամեն ինչ անում է, որպեսզի Իրանի քաղաքապետական ռեժիմը տապալվի։ Իրանը հայտարարում է տարբեր մակարդակներում միջուկային գործարքի շուրջ բանակցությունները վերսկսելու մտադրության մասին։ Տպավորություն է ստեղծվում, որ կան երկրներ, նույնիսկ Իսրայելը առաջին հերթին, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի այդ բանակցությունները չսկսվեն։ Հայաստանի շահերից, Հայաստանի շահերին համապատասխանում է սցենարը, եթե միջուկային գործարքի շուրջ բանակցությունները սկսվեն եւ Իրանը դառնա ավելի, այսպես ասեմ, մոտ արևմուտքին։ Հայաստանը կարող է այդ մասին գաղտնի մտքեր ունենալ, բայց գործընթացի վրա ազդել չի կարող։ Դրա համար ավելի լավ է, որ հանդես գա ընդհանուր հայտարարություններով այս հարցի վերաբերյալ, այսինքն քաջալերի տարածաշրջանի պետությունների ձգտումները դեպի խաղաղ գոյակցություն եւ այդ առումով նաեւ փորձի ներգրավել ավելի խոշոր պետությունների ուշադրությունը սեփական խնդիրների նկատմամբ անվտանգային առումով եւ ցուցադրի, թե տարածաշրջանային ապակայունացումը Հայաստանի վրա ինչ բացասական ազդեցություն կարող է ունենալ։ Այսինքն այդ տեսանկյունից, երբ ասենք արևմտյան գործընկերները կամ Իսրայելը պնդում են, որ Իրանը երկու շաբաթվա ընթացքում կարող է արդեն միջուկային զենք ստեղծել, սա կոնկրետ իրավիճակի ցուցիչ է։ Եվ այդ ցուցիչը հուշում է, որ Իրանի հետ միջուկային գործարք կնքելը անհնար է։ Ընդհանրապես արևմտքի Իսրայելի Իրանի հետ գոյակցությունը խաղաղ հետագա, ես անհնար եմ համարում մի շարք պատճառներով, որոնք գլոբալ կարևորություն ունեն եւ հիմքեր։ Այսինքն սա պարզապես Իրանի իշխանությունների այլոց այդ խաղաղ ապրելու եւ արդարություն ակնկալելու խնդիր չէ։ Այստեղ կան գործոններ, որոնք դուրս են թե քաղաքական գործիչների կամքից, թե միջազգային քաղաքականության
տեղային նշանակություն ունեցող ինչ-ինչ դրսևորումներից։ Իրանի խնդիրը գլոբալ խնդիր է։ Ավելի շուտ գլոբալ խնդրի կարևորագույն մասերից մեկն է, իսկ քանի որ արևմուտքը այդ գլոբալ խնդիրը այժմ մաս-մաս է ձգտում լուծել, հետևաբար Իրանը այսօր այդ առումով առաջնային թիրախ է։ Պարոն Մելիքյան, գոնե այս փուլում մենք կարող ենք համարել, շատերն են այդպես համարում, որ Արցախի խնդիրը փակված է, համենայն դեպս չի գտնվում այն սուր փուլում, որում նա գտնվել է տարիներ շարունակ, և հիմա հիմնական խնդիրները Հայաստանի եւ Ադրբեջանի շուրջ կարող են ունենալ կամ երկկողմանի բնույթ, զուտ հայ-ադրբեջանական, կամ հիմքում ընկած է կոմունիկացիաները, այսինքն կլինի դա Հյուսիս հարավ, կլինի դա Արևելք Արևմուտք, կլինի դա Զանգեզուրի միջանց կոմունիկացիա, ով ինչպես ուզում է կոչել։ Դուք ո՞ր տարբերակի կողմնակիցն եք, ո՞րն է ավելի իրատեսական։ Ինչն է այսօր խանգարում, որպեսզի այս տարածաշրջանում իրական խաղաղություն հաստատվի, հիմնական ֆունդամենտալ պատճառը ո՞րն է։ Աշխարհի քաղաքական դիմագիծը պետք է փոփոխվի։ Եվ այն ինչ տեղի է ունեցել արաբական գարունից սկսած Արցախով Ուկրաինայով վերջացրած, այդ ընդհանուր փոփոխությունների համատեքստում է։ Կլինեն սահմանային փոփոխություններ, կլինեն, որ դեպքեր, երբ միգուցե նոր պետություններ առաջանան, կարող են լինել նաև պետությունների անհայտացման դեպքեր, բայց սա գլոբալ վերափոխման գործընթաց է, այդ վերափոխման գործընթացը կառավարվում է և ունի կոնկրետ ուղղվածություն և թիրախներ։ Արդյոք Հայաստանը դատապարտված է ոչնչացման։ Ոչ, բայց կարող է ոչնչացվել, եթե Հայաստանի գործող իշխանությունը և հասարակությունը ունակ չլինեն ճիշտ գնահատել իրավիճակը, կողմնորոշվել իրենց անելիքների մեջ և անել այնպես, որպեսզի չդառնան հիմնական հարվածի ուղղությունը մեր տարածաշրջանում առնվազն։ Սա լուրջ աշխատանքի նախապատրաստական և ընթացիկ աշխատանքի կարիք ունեցող խնդիր է, ցավոք սրտի Հայաստանի իշխանությունները կարծես պատրաստ չեն այդ խնդիրը անգամ ընկալել, որ կա այդպիսի խնդիր, ընթացիկ գույության հարց են լուծում առաջին հերթին իշխանության խնդիր, և դրա հետ փոխկապակցում է նաև Հայաստանի գույության և ապագայի հարցը, ինչը մեթոդական առումով ճիշտ չէ, որովհետև ոչ թե Հայաստանի ապագան պետք է կախված լինի իշխանության ցանկություններից, այլ իշխանությունը պետք է հաշվի նստի Հայաստանի ապագան ապահովելու անհրաժեշտությունից, և սա կարևոր շեշտադրում է, որտեվ կարևորը տվյալ դեպքում ոչ թե իշխանությունն է, այլ Հայաստանը, և իշխանությունը ցանկացած պահի պետք է պատրաստ լինի հեռանա և տեղը զիջի մեկ այլ իշխանության, որը արդեն զուտ միայն նրա համար, որ ունակ է փոխարինել գործողին, կարող է օգտակար լինել որևէ ընթացիկ պահի, այսինքն սա տեսական մոտեցում է, բայց նման պահանջ կարող է այս իրավիճակում ցանկացած պահի առաջանալ։ Շատ հետաքրքիր հանդիպումներ են վերջի օրերս տեղի ունենում, սեպտեմբերի 11-ից սկսած Ռուսաստանի փոխարտգործ նախարար Միխայել Գալոզինը հանդիպել է Թուրքիայի ներկայացուցիչ Հայաստանի հետ նորմալացման գործընթացում Սերդար Կılıçի հետ, հետո Կılıçը հանդիպել է Ադրբեջանի արտգործ նախարարի հետ, այնտեղ է ունեցել հանդիպումներ, բայց արի ուտես, որ որքանով ինձ հայտնի է, Հայաստան Կılıçը չի ժամանել, ինչը տրամաբանական կլիներ։ Այստեղ տրամաբանությունը ո՞րն է այս հանդիպումներից, Հայաստանը ժամանել Օվերչուկը, փոխվարչապետը Ռուսաստանի։ Ինչ գործընթացներ են գնում այսօր ձեր տարածաշրջանում Հայաստանի շուրջ։ Ակնհայտ է, որ Հայաստանի շուրջ է սա, բայց Հայաստանը կարծես թե մասնակից չէ։ Դե Հայաստանը երևի թե մասնակից չէ այն պատճառով, որ չի կարողացել պատշաճ մակարդակով գնահատել այն գործընթացները, որ իր շուրջ և գլոբալ մակարդակում ծավալվում են։ Այն ինչի մասին ես
մինչ այժմ էի խոսում։ Սա իշխանության ադեկվատության խնդիր է։ Հա, հաստորեն թուրքերը ռուսների հետ, ռուսները ադրբեջանցիների հետ, բոլորը միասին Հայաստանի ապագայի կարծես խնդիրներն են քննարկում, նրանցից յուրաքանչյուրը փորձում է իր համար առավել բարենպաստ տարբերակը առաջ մղել, թե վերջում ինչ կստացվի դժվարանում եմ ասել, բայց ես կարծում եմ, որ առավել լավ վիճակում է այսօր այդ առումով Թուրքիան, որտեվ իր ձեռքին մեծ հզոր միջոց ունի Հայաստանի հետ սահմանը բացելու տարբերակը։ Այսինքն Թուրքիան մեծ հաշվով ոչ միայն Ադրբեջանին, հայ Ռուսաստանին է լավություն անում հայ-թուրքական սահմանը փակելով։ Իսկ ինքն իրեն լավություն է անում, որ փակ է պահում։ Իսկ ինքը ժամանակ ունի, ինքը ծրագրեր ունի, այսինքն իր մոտ համակարգված է ապագայի հետ գործունեությունը, ինքը մանևրելու ազատություն ունի։ Այդ առումով չէ՞ որ սահման բացելով թուրքական ազդեցությունը տարածաշրջանում կտրուկ աճելու է շեշտակը։ Դե խոսքը հենց դրա մասին է։ Իսկ փակ պահելով սահմանը այս պահին Թուրքիան ռուսներին է լավություն անում։ Վաճառում է դա։ Միգուցե այո, ես չգիտեմ, այսինքն դրա մասին շատ կոնկրետ տեղեկություն է անհրաժեշտ ունենալ, որպեսզի տեսակետ արտահայտենք։ Բայց բոլոր դեպքերում դա իր ձեռքին բավական լուրջ զենք է։ Բայց մենք կարող ենք չէ ակնարկել, որ մի օր նաև իրարելու է այնուամենայնիվ այդ զենքը։ Մենք ինչ ասես կարող ենք անել, բայց դա մեր ակնարկներից կախված չի լինի։ Ну դրամաբանությունն է այդ մասին, ամենն դեպս խոսում։ Կարող ենք ասել, այո, կարող ենք ընդհանրություններ անել, բայց բոլոր դեպքերում Թուրքիան սահմանը կբացի այն պահին, որին ինքը պատրաստված կլինի եւ իր դաշնակիցները դրան կտան հավանությունից։ Դաշնակիցները տվյալ դեպքում Մոսկվան չէ, Ադրբեջանը։ Ոչ էլ Ադրբեջանը։ Դրանք միացյալ նահանգները կլինեն, Մեծ Բրիտանիան կլինի, Իսրայելը կլինի։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Մելիքյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Մեր հյուրն էր Արցախի Հանրապետության նախկին արտգոսնախարար Արման Մելիքյանը։ Ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա եթերը, կհանդիպենք։Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 5-20 Բաքսի Eco 4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 5-20 լուսանկարը և ստացեք Բաքսի Eco 4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվեր թիմից Honor 200 Lite Smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, թիմ Telecom Armenia, երկարացրու ամառը։
Տանը քո հերոստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հերոստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հերոստացույցի վրա սեղմելով netburner կամ download հերոստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հերոստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հերոստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Թարմ, օպերատիվ, անաչառ, բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը։ Ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։